Ով է առաջինը ներողություն խնդրում վեճից հետո։ Ով է ավելի հումորով։ Ով է ավելի ռոմանտիկ։ Ով է ավելի համբերատար։ Հերթը ինձ չի հասնելու։ Ով է ավելի լավ պատրաստում։ Իրոք։ Okay։ Ով առաջինը ասաց, որ սիրում է։ Չեմ հիշում։ Լավ, էլի։ Դու էիր։ Ով է առավոտյան ավելի երկար պատրաստվում։ Օ, ես։ Առավոտյան մենակ ես եմ պատրաստվում։ Ես դրած եմ։ Ով է երեխային խնամում, երբ նա հիվանդ է։ Երեխան է հիվանդ։ Երեխան հələ որ հիվանդ չի։ Բայց Ինչ լավ եք ես նայում։ պիտի խնամեմ։ Ով է ավելի շատ սոցիալական կայքերից կախված։ Ես։ Ով է ավելի շատ խառնաշփոթ ստեղծում։ Ես։ Ով է ավելի շատ աշխատում։ Այս պահը։ Ես 24/7 մայր եմ։ Այո։ Տանը ռաբուհիս։ Ստրեկուհին։ Ով է ավելի ուշադիր։ Նայած, հա։ Բայց вообще Հա, իրոք։ Չէ, եթե իմ հանդեպ ինքը։ Եթե իրա հանդեպ ինքը, եթե իմ հանդեպ ես։ Ով է ավելի խանդոտ։ Ես։ Ես խանդոտ չեմ։ Աղբոր պես։ Ես Դու էլ ես խանդում։ չեմ խանդում։ Աղբոր պես։ Ով է ավելի շատ նեղանում մանրուքներից։ Ես։ Շատ բան եմ։ Ով է Բայց ավելի ես վերջերս դու։ Ես էլ չէ, ես հավես չունեմ իրոք։ Էլ ներվեր Էլ մեկը։ Չկա։ Ով է ավելի շատ դրամա անում։ Օ, ես։ Մարիանո Դրամյանո։ Scandal։ Սկենդալ ջան։ Ով է ավելի հավանական ուշ գիշերով կռիվ սկսելու։ Ավելի հավանական ուշ գիշերով։ Միանշանակ հավանականությունը։ Սպասի հիշ։ Հիշեք։ Ավելի շատ ուշ գիշերով կռիվ։ Ես։ Ես եմ, հա։ Կսկսես։ Ինքը մինչև կեսօրն է, ես գիշ։ Վերջինը, եթե բաժանվեիք տեսականորեն, ով ավելի շուտ նոր հարաբերություն կսկսեր։ Չեմ սկսելու, չէ՞։ Ես Հեսա կասի, հեսա ես լիֆտը կանչեմ, չի գա։ Ես իմացողը կիմանա։ Ես էլ հարաբերություն չեմ ունենա կյանքում։ Ինձ թվում է ինքը չէ։ Դու։ Ես հա, կարող։